Հայփոստը մեր երկրի փոստային կապի ազգային օպերատորն է։ Հայփոստի 850 բաժանմունքներից յուրաքանչյուրը հարմար վայր է, նամակներ, փաթեթներ ուղարկելու, ստանալու եւ մեկ պատուհանի սկզբունքով պետական ծառայություններից օգտվելու համար։ Բայց միևնույն ժամանակ Հայփոստն այլևս պարզապես փոստ չէ, սա զարգացող էկոհամակարգ է, իր ֆինանսական, լոգիստիկ ծառայություններով եւ նոր արար լուծումներով բիզնես զրույցի ժամն է։ Այսօր զրուցելու եմ Հայփոստի գլխավոր տնօրեն Հայկ Կարապետյանի հետ։ Պարոն Կարապետյան, բարի երեկո։ Բարի երեկո։ Պարոն Կարապետյան, երաժշտությունը, որ լսում եք, պատահական չէ։ Զրույցին պատրաստվելիս ձեր էջերն էի ուսումնասիրում, քրքրում եւ Հայփոստին վերաբերող տարատեսակ հետաքրքիր օգտակար տեղեկությունների հորձանուտում պատահաբար տեսա, որ մի օր ամռան վերջին ամսվա առաջին օրը շեյր եք արել այս ֆանտաստիկ կատարումը, այս հրաշք երգի, եւ սա իմ ամենասիրելիներից է, ուստի որոշեցի ձեզ դիմավորել հենց այս նոտայով։ Բարի գալուս ջան։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ հրավերի համար ու այսպես տրամադրություն ստեղծելու համար, հուսամ մեր ինտերվյուն շատ բարձր նոտայով կանցնի։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Կարապետյան, արդեն շուրջ 1 տարի դուք եք կանգնած Հայփոստի ղեկին եւ այս ընթացքում, չնայած բոլոր օբյեկտիվ խոչընդոտներին, ողբերգական ժամերին, ընկերությունն աչքի ընկավ եւ շարունակում է աչքի ընկնել շատ համառ, նպատակասլաց եւ կոկիկ աշխատելաոճով։ Սկսված բարեփոխումների շարքը կարելի է երկար թվարկել եւ մենք դա իհարկե մի փոքր ավելի ուշ կանենք, բայց սկզբի համար ինձ հետաքրքիր է, դուք որպես այն ժամանակ նորանշանակ ղեկավար, ինչը ընտրեցիք որպես հենակետ, որպես առանցքային նպատակ, խարիսխ, որի շուրջը համախմբեցիք թիմը եւ կարողացաք ոչ միայն դիմակայել, այլ ավելին սահմանել նշաձող։ Դե գիտենք, Հայփոստը ինքը ռազմավարական նշանակություն ունեցող հիմնարկ է եւ այնպես օրերի ենք մենք սկսել աշխատել, որ կովիդի ամենաբարձր, ամենասկիզբն էր, մարդիկ վախենում էին իմ տանից դուրս գալ, բայց բոլորին պարզ էր, որ մենք պիտի այդ հենց պահին իսկապես մեր ֆունկցիան կատարենք, անխափան աշխատենք եւ շուրջ 300 000 թոշակառու եւ նպաստառու Հայփոստի միջոցով մինչև դռնից դուր ստացել է իր նպաստն ու թոշակը։ Ինձ թվում է, որ հենց այդ պահին նաև մեր հիմնական բաժնետերը հասկացավ, որ փոստը շատ մեծ նշանակություն ունի, հատկապես ինչ որ հատուկ դրությունների ժամանակ, ինչն այն կովիդը, այնուհետև ցավոք սրտի պատերազմը, մենք անխափան աշխատել ենք յուրաքանչյուր ժամանակ։ Մասնավոր կառավարման ժամկետը ավարտվել է։ Սեփականատերը, ուզում եմ դաշտել, որտեղ տարաբնույթ տարբերակներ կան, միշտ եղել է Հայաստանի Հանրապետությունը։ Ուղղակի ինչ որ ժամանակով կառավարումը փոխանցված է եղել այլ կազմակերպության, բայց մեկ տարուց ավել է, ինչ Հայաստանը կառավարումը իր սեփականության հետ է բերել, եւ ուզում եմ, որ բոլորը իմանան, որ Հայփոստը դա Սոնա ջան ձերն է, մերն է, իմն է, որտեղ դա Հայաստանի Հանրապետության 100% սեփականությունն է։ Հայփոստը բռնել է վերաբրենդավորման ժամանակակից ոգով աշխատելու ներկայանալու ուղին եւ դուք շարունակում եք նորոգել, վերազինել բաժանմունքները եւ ներկայանում եք անընդհատ նորանոր ծառայությունները, որ օրինակ, հա, արդեն կարելի է բնակարանում տանը նստած փոստատարի օգնությամբ կատարել կոմունալ վճարները, ամեն ինչից բացի ես գնահատում եմ որպես սոցիալական հոգատարության ակտ, որովհետեւ տեսեք, տարեց մարդիկ, մանկահասակ երեխաներով մայրիկներ, բազմալ քաղաքացիներ, ովքեր խնդիր ունեն տնից դուրս գալու եւ միևնույն ժամանակ չունեն հնարավորություն որևէ գաջետի օգնությամբ կատարելու այդ վճարումը, եւ սա իրենց համար իրոք շատ, այսպես, լավ մեծ օգնության ձեռք է։ Այսինքն սոցիալական ուղղությունը ձեզ համար կարեւոր է, եւ կուզեմ այդ մասին խոսենք նաեւ դեղեր ծրագրի մասին։ Շատ լավ, ճիշտ եք ասում, դա գլխավոր բաղադրիչներից մեկն է, բայց մենք չենք ուզում, որ մեզ դիտարկեն ուղակի որպես թոշակ բաժանող կազմակերպություն կամ նամակ ուղարկող։ Ճիշտ է, մեր փոստատարները արդեն միայն պլանշետով են աշխատում, այլ չկա ոչ մի թղթային տարբերակներ, նրանք թղթային այդ պլանշետով եւ printer-ով, որը Bluetooth-ով է կպած այդ պլանշետին, մոտենում են տուն, հասկանալով, որ այդ թոշակի ինչ որ մի մասը զգալի ծախսվում է նաեւ կոմունալ վճարներին, մենք ստեղծել ենք այդ ձև համակարգ, որը թույլ է տալի հենց տեղում նաև վճարումներ ընդունել, տարատեսակ, սկսած գույքի հարկից, վերջացած աղբանման վճարից եւ կոմունալ վճարումներից։ Մենք գտնում ենք, որ դա շատ հարմարավետ է ամենավանդ տարեցների համար, որ տանից դուրս չեն գալիս։ Հիմնված է այն գաղափարի շուրջ, որ Հայփոստը լինելու է
նոր թվային հարթակ, Super IP գաղափարով աշխատող հավելվածը ունենալու, մեր հավելվածը արդեն հասանելի է iOS եւ Android համակարգերի համար, եւ մարդիկ կարող են ոչ միայն ստանալ թոշակ, նաեւ վճարումներ կատարել առցանց միանգամից օգտագործելու այդ հավելվածները եւ հետեւել նրանց առաքանիների հետագծին նաեւ։ Իսկ դեղեր ծրագիրը։ Դեղերի մասով տեսեք, մենք արդեն ստացել ենք լիցենզիաներ որպես դեղատուն, Hypost-ը ունենալու է թե ֆիզիկական դեղատներ, առաջիկա 2 ամսում կունենանք մոտ 5 դեղատուն Երևանում, բայց արդեն իսկ մենք բոլոր ռեգիոններում պատվերներ ենք ընդունում մեր call center-ի միջոցով դեղերի առաքման եւ մյուս օրը կամ առավելագույնը 2 օրվա մեջ այն գյուղերում, որտեղ չկա դեղատուն կամ կա, բայց նրանք ուզում են օգտվել Hypost-ի ծառայություններից, մենք առաքում ենք այդ դեղերը։ Մենք ճիշտ ասած մեր այս տարածաշրջանում պիոներ ենք այս մասով։ Ամենամեծ խաղացողներից մեկը Ռուսաստանի Post-ը նոր է սկսում այդ գործընթացը, բայց Հայաստանում արդեն շուտ 3 ամիսը ինչ մենք առաքում ենք այդ դեղերը։ Հասկանալի է։ Նոր արարություններից եւս մեկը, պարոն Կարապետյան, որ ինձ շատ հետաքրքիր եւ կարեւոր է դվում, դա հայ բիզնեսմենի եւ Եվրամիության միջև կապն է, որ դուք ապահովում եք, կամրջում եք այս երկուսին, այսինքն հայ արտադրողի արտադրանքը շատ պարզ եղանակով արագ հայտնվում է Եվրամիության տարածքում գործող վաճառքի on-line հարթակներում։ Արդյոք կան հաջողօրինակներ թե ոչ, եւ ինչ է կարծում սա թափ կհավաքի հայ բիզնեսմենների շրջանում։ Մենք շատ մեծ հույս ունենք, այսինքն որպես պատուհան դեպի Եվրոպա։ Այո, մենք ճիշտ ասած մենք համ մեր հարթակն ենք կառուցում, որը շատ շուտով կմեկնարկի։ Մենք պատրաստում ենք խրախուսել արտանոմը Հայաստանից մեր մեկ պլատֆորմայի այդ marketplace-ի միջոցով դեպի տարատեսակ marketplace-ներ, Wildberries, Ozon եւ այլ, բայց մենք ներկայացնելու ենք մեկ բրենդով հայկական արտադրանքը։ Նաեւ կա արդեն գործող գերմանական eBay-ի համար համատեղ EU4 Digital ծրագրի շրջանակներում արդեն իրականացրել ենք հայկական գուլպաները, զիլ գուլպաները, գտնվում են վիրտուալ պահեստում, Hypost-ի պահեստում, այդ fulfillment ծրագրի շրջանակներում, եւ միանգամից հայտնվում են eBay, գերմանական eBay-ի edge-ում, որը մեծ շուկա է հայկական արտադրողների համար, բոլորին հրավիրում եմ մասնակցել այս ծրագրին, եւ միանգամից թողելով իրենց ապրանքը Hypost-ի պահեստում, այդ պահեստը միանգամից կծված է eBay, գերմանական eBay-ի հետ։ Բոլոր արտադրողները կարող են մասնակցել։ Բոլոր արտադրողները, որոնք որ գտնում են, որ eBay-ը նրանց համար լավ հարթակի վաճառքի համար, կարող են պայմանագիր կնքել, տեղադրել fulfillment-ի շրջանակներում իրենց ապրանքը Hypost-ում եւ այնուհետեւ միանգամից հայտնվեն eBay Գերմանիայում։ Հասկանալի է։ Խոսենք բարդությունների եւ խնդիրների մասին, ամենասկզբում զրույցի մի փոքր անդրադարձակ այդ հարցին։ Պաշտոնը դուք ստանձնեցիք այո COVID-ի եւ դրա հետ կապված սահմանափակումների ամենա, այսպես ասած, ծաղկուն շրջանում, հետո սկսվեց պատերազմը եւ այդ ժամանակ դուք դարձաք հենման կետ ամբողջ հայության համար, աշխարհասփյուռ հայության համար, երբ բոլորը շտապում էին իրենց օգնության ձեռքը մեկնել հայրենիքին։ Ինչ արեցիք եւ ինչպես, ինչու եմ կարեւորում, որպեսզի կիսվեք ձեր դրական փորձով, որովհետեւ ճգնաժամային կառավարումը, կարծում եմ, մեզանում արդեն պետք է գոնե մանկապարտեզից ուսումնասիրել։ Համաձայն եմ ձեզ հետ, գիտեք ինչ, այդ պահին ես հիշում եմ, ոնց ինձ արթնացրեցին գիշերով, մենք բոլոր տնօրենները հայտնվեցինք այդ կենտրոնում, որտեղ կառավարում էինք ընթացքը ամեն ինչի։ Մեր Ամերիկայի ներկայացումը, որը մենք ունենք Լոս Անջելեսում, շատ մեծ գործ արեց, որովհետև դրսի հայության համար դա ոնց որ ընկերներ, որտեղ բոլորը հանդիպում էին, այդ մարդասիրական օգնությունը, որը 1 րոպե շուտ մենք փորձում էինք տեղափոխել Հայաստան, դե գիտեք, այդ ժամանակ չէր աշխատում գրեթե ոչինչ, ավիոտրանսպորտը եւ այլն, շատ մեծ ջանքեր ենք ծախսել, մոտ 65 տոննայից ավել բեր ենք տեղափոխել ու հիմնականում Hypost-ի իր միջոցներով արե, եթե փշեշտեմ, որ բոլորը հասկանան, Hypost-ը չնայած բաժնետերի Հայաստանի Հանրապետությունն է, բայց մենք ոչ մի լումա բյուջեից չենք ստանում, մենք բյուջետային հիմնարկ չենք, մենք աշխատում ենք այն գումարը, որը որ աշխատում ենք, դա էլ ծախսում ենք, եւ մենք ինքնաֆինանսավորվում ենք, եւ այո, այդ մեր գործունեությունը, եւ ամբողջովին անվճար ենք այդ գործառույթը արել, դա հենց հերոսություն չի, ուղղակի որ իմանաք, դա նաեւ մեր ամբողջ ցանցը, նաեւ պատերազմի ժամանակ իր մասով իր ֆրոնտը պահել է, աշխատել է առանց ոչ մի խնդրի, ինձ թվում է դա մեծ շկոլա էր նաեւ ամբողջ կազմակերպության համար, որոնցից ինչպես բոլոր կազմակերպություններից մենք էլ ունենք շատ մարդիկ, որոնք գնացել էին ուղիղ ֆրոնտ
Եվ չնայած նրանք բացակայում էին իրենց ընկերները, իրենց փոխարինները եւ թույլ են տվել կազմակերպությանը անխափան աշխատանք ապահովել։ Մի քանի օր առաջ դուք թողարկեցիք Մայրաթոր Սուրբ Էջմիածնի Ռուբեն Սևակի թանգարանում մարեցիք երկու նամականիշով գեղաթերթիկ նվիրված Շուշիի Ղազանչեցոց Սուրբ Ամենափրկիչ ռմբակոծում թեմային կրոնական մշակութային ժառանգության պահպանության կարևորությունից բացի ես կարծում եմ, որ սա շատ կարևոր քայլ է մեր թշնամու իրական դեմքը աշխարհին ցույց տալու համար, որովհետև դրա վանդալիզմի եւ ռազմական հանցագործությունների մասին կարելի է մի ամբողջ նամականիշերի սերիա թողարկել։ Շատ խոսուն եւ ազդեցիկ նամականիշ է, մենք հիմա կխնդրենք կցուցադրեն։ Պատմեք մի փոքր այս մասին, գաղափար ինչպես ծնվեց, որովհետեւ տեսեք, մենք մի թեևին մենք տեսնում ենք սպիտակազգեստ մեր գեղեցկուհուն իր ամբողջ վեհությամբ, իսկ մյուս թեևին արդեն ռմբակոծությունից հետո։ Ընդհանրապես նամականիշների թեմաները շատ շուտ են ընտրվում եւ ամբողջ տարի մենք այդ պլանով ենք աշխատում, բայց քանի որ ցավոք սրտի վատ իմաստով այդպես առիթ կար, մենք որոշեցինք, որ մենք պարտավոր ենք ի ցույց դնել ամբողջ աշխարհին, թե ինչ է կատարվում պատմամշակութային հուշարձանների հետ, եւ որոշեցինք, որ այդպեսի շարք է լինում, ոչ միայն այս եկեղեցիները լինելու, այլ եկեղեցիներ, որոնք նույնպես վանդալիզմի են ենթարկվել։ Սա արվում է երկու նպատակով, քանի որ նամականիշները ամբողջ աշխարհով սփռվում են եւ պատմում են աշխարհին մեր պատմամշակութային ժառանգության մասին, ի ցույց դնել ինչ է կատարում, որպեսզի նման բաներ չկրկնվեն։ Հիմնական բուն իմաստը դրանում է, մենք կշարունակենք այս Այո, հասկանալի է։ Եվ անկախության 30-ամյակի արդիվ էլ թողարկեցիք եզակի ձևաչափով նամականիշ, դուք ահա վերել եք, խնդրեմ, ինչու է եզակի, ինչու է թափանցիկ։ Ճիշտ ասած, մենք ուզում ենք ինչ-որ մի ձև ընդգծել էս 30-ամյակը, եւ քանի որ Հայփոստը երբեք չի ունեցել ինքնակմչուն այդպիսի թափանցիկ նամականիշ, որոշվեց, որ այդ թափանցիկ նամականիշը, այդ թափանցիկությունը նաեւ խորհրդանշական կարա լինի այս տարի, եւ այդպիսի թողարկում արինք։ Իդեպ ես բերել եմ ձեզ մի փոքր հուշանվեր, սա Արմո Բաբաջանյանի 100-ամյակին նվիրված նույնպես շատ յուրահատուկ նամականիշ է, որը Արլուպ անկերության հետ է պատրաստված, սա ձայնային նամականիշ է, եթե հեռախոսով պահեք այդ նամականիշի վրա, մի անգամից երաժշտությունը կսկսի։ Եկեք փորձենք։ Եկեք, եկեք։ Մենք խնդրենք, հա, մի փոքր խոշորանալ եւ Այո։ Ամեն դեպքում փորձենք հեռուստադիտողին ցույց տալ ինչ հետաքրքիր։ Այո։ Անգամից այդ համերգն էլ նանում։ Իսկ նամականիշերի թեման շարունակելով, գիտեմ, որ աուկցիոն մեկ անգամ կազմակերպեցիք ջազի հնչյունների ներքո, ուզում եմ հասկանալ, սա շարունակական կլինի, որովհետև շատ էսթետ, շատ յուրահատուկ գույն է ավելացնում քաղաքային մշակութային, քաղաքի մշակութային դեմքին սա։ Շնորհակալություն։ Ֆոլկլորի առումով սա մենք շատ ենք ուզում, որ գոնե երամսյակը մեկ այդպիսի արարողություն լինեն տարբեր ֆորմատներով։ Մենք հասկանում ենք, որ արդեն ቱրիզմի հետ կապված ունենք երկու բրենդ, այսպես ասենք, հայկական գինին եւ հայկական ջազը, եւ ուզում ենք, որ նաեւ նամականիշները հայկական, որը նաեւ մեր մշակույթն են ամբողջ աշխարհով սփռելու, միացնենք, համեմենք այս բրենդները եւ առաջ տանենք։ Ինձ թվում է առաջին փորձը բավականին հաջող է, եւ մինչեւ տարվա վերջ եւս մեկ այդպիսի միջոցառում կունենանք։ Եթե չեմ սխալվում, տարին 50 նամականիշ եք մարմայում։ Մոտավորապես, այո։ Պարոն Կարապետյան, խոսենք նաև ապագայի մասին։ Գիտեմ, որ մի քանի օր առաջ գործակցության հուշագիր ստորագրեցիք տնտեսագիտականի հետ, հա, եթե չեմ սխալվում։ Ճիշտ եմ հասկանում, որ Հայփոստը ձգտում է աշխատել նոր սերնդի հետ եւ իր վաղվա կադրերին փնտրում ու թրծում է արդեն այսօր իր պատերի ներքո, քանի որ կադրերը որոշում են ամեն ինչ։ Ճիշտ եք ասում։ Այո, այլ համասարաների հետ նույնպես պիտի աշխատենք, որովհետեւ մեզանից ընդհանրապես հանրությունը ուներ երկու դժգոհություն, երբ որ ես եկա, ու դեռ ցավոք մենք ամբողջովին չենք հարթարել, դա սպասարկման որակներ, առաջնայինը, երկրորդը դա product-ի service-ից որակներ, եւ այն քայլերը, որ մենք անում ենք, ուղղված են այդ երկու խնդիրների լուծմանը։ Նոր կադրեր, դա որպեսի ճիշտ կրթենք, սովորացնենք, train անենք, որ նրանք կարողանան լավագույն որակի ծառայություն մատուցեն մեր փոստային բաժանմունքներում, իսկ որպեսի product
продуктները լավանա, մենք արդեն բացել ենք ամբողջ մարզերում, ամեն մարզում իր սորտավորման կենտրոնները, ինչև այդ Հայաստանում ընդհանուր 3 սորտավորման կենտրոն կար։ Ավելացրել ենք մեր ավտոպարկը մոտ 40%-ով և այս ամենը բերել նրան, որ մոտ 3 անգամ իջել է փոստային փոխանակման ժամկետները, այսինքն երևի Հայաստանի տարածքով 3 անգամ ավելի արագ ենք հասցնում։ Իսկ դեպի արտասահման, օրինակ Ամերիկա, 45 օրից իջել է 10 օր է դարձել ժամանակը։ Հասկանալի է։ Շատ շնորհակալ եմ, պարոն Կարապետյան, մեր հրավերն ընդունելու համար և հետաքրքիր զրույցի համար հաջողություն եմ մաղթում ձեզ։ Շնորհակալություն ձեզ։ Բիզնես զրույցի ժամներ ես զրուցում էի Հայ Փոստի գլխավոր տնօրեն Հայ Կարապետյանի հետ։ Շնորհակալություն, որ մեզ հետ էիք։ Ցտեսություն։